Նամակ գրեմ 30 օրվա ընթացքում է պատասխանում, եթե հարցը պատասխանա։ Բայց չենք գրել։ Բայց քանի հատ է գնացել արդեն։ Հավասեք, եթե ուզում եք ձեր ձայնը լսել են, գնացեք Ռուսաստանի դեսպանատուն։ Ձերը զվեստա չէ, որ իմ ձայնը լսել են։ Ես կանեմ մի ոգի խոսացեք, հա, որ հասկանան։ Դեռնեմ քեզ ոչ ձերը զվեստա, ոչ էլ ուզում եք դառնանք, որ ձեր ձայնը լսելի է։ Ձեր ձայնը չես ուզում ստեղ։ Հարցին լուծում եք, որ ձեր Միրոպե նկարելու իմաստը նրա համար է ցավական։ Նկարելու իմաստն ասեմ, ներնեմ քեզ, դրա համար է, որ այդ նկարի մեջ երևա, որ մենք ձեր հետ ոստիկանության հետ անօրինական բան չենք անում։ Դուք անօրինական բան եք անում, ճամփափակելով։ Այո, ոչինչ։ Այո, ոչինչ։ Այսօր Հայաստանի վարչապետը դրանով է դարը ու ասել է ժողովրդական Հայաստանի վարչապետի պահը միշտ հարկի։ Ինչի՞։ Որով հետ։ Ինչի՞ ցավը։ Որով հետ դուք Ռուսաստանի քաղաքացի եք, դուք ձեր խնդիրը։ Ես էլ նույն բանը Ռուսաստան եմ արել։ Ռուսաստան չես կարող։ Արել եմ։ Արել եք վարչապետի միջոց ժամանակ է, հեղափոխության ժամանակ էլի արել։ Թե չէ մենք չենք արել, դուք։ Արել եմ։ Հայկական դաշնակցությունը որ արել եմ, դա օգնել է։ Աշոտ, լսի դա ինչ ասում ես։ Գործողությունները անօրինական են։ Մի ստիպեք հարկազան։ Արեք, ախպեր։ Ձեր 15 րոպե ժամանակ։ Հիմեք ձեր բարսը։ Արի 15 րոպեն մեզ մեջ կա։ Արի 15 տարի բաժի։ Մետրո։ Եկայացավ գնա։ Եկայացավ։ Չի հասկանում։ Ինչ եմ ներկայացնում։ Եկան, վարձրեցին, մտամ, ասեցին առաջնակայանը առանց ինչու։ Прямо сейчас. Просто хотят пусть делают. Ոչ մեկ էլ ոչ մեկ չի գնալու։ Իրանք չեն կարա զանգել։ Իրանք ծերերը։ Բայց դու գիտես ինչ են անում։ Զանգել Ռուսաստան։ Ահա, կան են արքեն։ Հայ մարդը գալիս սահաս գնա գորում են։ Ուզում են գնանք մեն տուն։ Ջո, բարո։ У нас так получилось, к нам подошли товарищи полицейские, они к нам подошли и сказали, что нам выдают 15 минут времени, что мы дорогу открыли, на край случай они пойдут на крайней мере и будут всех собирать, и они, во-первых, так грубо с нами разговаривали. Правда, мы понимаем, что они закон представляют, но нам не надо в тупик ставить, мы и так в тупике, мы и так на крайнем мере стоим сейчас в данный момент, и нам просто деваться некуда, мы же не знаем, что делать. Ասեք, թող, ո՞ս արդին լուծում կան։
Они вообще не хотят контактировать, вообще никак. Никто не хочет отреагировать. Как будто кто-то им сказал, что не подойдите к людям и близко на метр, и все. Они даже не хотят даже с нами общаться, даже не хотят пытаться узнавать, как мету, чем мету. Тут только единственное, благоотношение люди только в деревне, которые живут, только им интересует наше состояние в данный момент. Совесть, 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 совес